Ողջույն լրատվական ռադիոյի սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, հիշեցնեմ ձեզ, որ եթերում բիզնեսի անատոմիա հաղորդաշարն է եւ յուրաքանչյուր ամսվա առաջին շաբաթվա մեջ մենք անադարձ ենք կատարում հայոց աշխարհի գործարարներին, փորձագետներին եւ ուսումնասիրում ենք իրենց անցած ճանապարհը, հաջողության պատմությունը, այն մոտեցումները, որոնք որ կիրառում են։ Եվ այսօրվա մեր հյուրը Գուրմե Դուրմե հայկական արտադրության շոկոլադների ընկերության համահիմնադիր Դիրան Բաղդադյանն է։ Դիրան, ողջույն։ Ողջույն։ Շնորհակալ ենք մեզ հյուրընկալելու համար։ Բավականին հետաքրքիր ոլորտ է ու նաև թեման է բավականին հետաքրքիր՝ շոկոլադների արտադրություն։ Վստահեմ մեր ռադիոլսողներից եւ ռադիոդիտողներից շատերը սիրում են շոկոլադ եւ ընդհանուր, հա, արտադրության ոլորտի վերաբերյալ բիզնես գործունեության առանձնահատկությունների մասին հետաքրքրությամբ կլսեն։ Գիտեմ, որ տարիներ առաջ վերադարձել եք Հայաստան, որոշում եք կայացրել, ինչի հետ կապված, ուզում եմ առանձնատուկ շնորհակալություն հայտնել ձեզ եւ որոշել եք, որ այստեղ պետք է զբաղվեք գործարարությամբ ու հենց սկսել եք շոկոլադի արտադրությամբ։ Ինչպես որոշեցիք, որ պետք է հետ գաք Հայաստան եւ ինչու հենց շոկոլադի արտադրություն։ Ողջույն, մենք գիտեք ընդանգան երազեր, անկախություն ստանալուց հետո Հայաստանը պետք է որ հայրենա դարձվի։ Այդ մեր մանկության առօրյա խոսակցությունն էր, որ բայց չենք երազում, որ մի օր շուտով կանկախանա Հայաստանը, բայց հենց անկախացավ, դրանից հետո սկսավ մեր մեջ այդ միտքը աճել, որ պետք է մի օր մենք հայրենա դարձենք։ Այսինքն դուք ասացիք վերադառնալ, բայց մենք այնտեղ ոչ ոք չունեինք, ոչ ասկական, ոչ բարեկամ, ոչ մեկ մարդ, բայց գիտենք, որ հայրենիքը պետք է գնալ, կառուցել, ապրել, երազը իրականացնել, թե մեր նախահայրերի, թե մեր հորը, թե մեր մորը երազն է, որ Հայաստան տեղափոխվենք ու մնանք ընդեղ, որովհետև մենք սփյուռքում բավականին դժվարություններ անցած ենք 2-3 սերունդով, ոչ մի դեղ չենք զգացել, որ մենք մեր երկրում ենք ապրում, բացի Հայաստանում, որ ես իմ առաջին այցին 93-ին զգացի, որ ես իմնա։ Ու դրանից հետո սկսավ այդ կաղապարը աջելու ու կամաց-կամաց մոտեցանք 2005 թվականին, որի մայիս ամսում որոշեցի տեղափոխվել ու արդեն հայրենադարձել վերջնական։ Բայց թե ինչ պիտի բիզնես անենք, այդ արդեն հարցման նշանի տակ էր։ Մենք եկել էինք ոչ թե պայմանագրերով ստեղ, եկել էինք սկսելու ինչ-որ մի բան, աշխատատեղը ստեղծելու և այլն, բայց այսինքն ի սկզբանե կողմնորոշված չեք եղել, որ հենց պետք է շոկոլադ։ Չէ, առաջին հասականը մտածում ես ինչ անում էին դեղ անեմ նաև Հայաստանում, բայց այդ միտքը միշտ ճիշտ չի, որովհետև շատ բաներ կա, որ այն ժամանակ մենք պաթեթավորման բիզնեսի ընդանիք ենք, այն ժամանակը սկսանք պաթեթավորման բիզնեսը, բայց այդ գործարանը շատ մեծ պատվերներ չուներ, դրանից հետո չմեղադրեցինք մենք երկիրը, գամբեդությունը, մենք զգացինք, որ այս երկիրը հիմա պաթեթավորման բիզնեսի այդքան գարիք չունի։ Բայց մնալով ստեղ մի երկու տարի, ուսումնասիրելով շուկան առօրյա, սկսանք զգալ, որ ինչ-որ մի բան կա, որ մենք սիրում ենք ու նաև Հայաստանում շատ մեծ պետք կա, այսինքն շոկոլադ նվիրելու այդ մշակույթը Հայաստանում ես զգացի այդ առաջին 1-2 տարին, սկացի, որ ինչքան մարդ շոկոլադա նվիրում, ամեն օր։ Հատկապես ամանորիա։ Ոչ միայն ամանորիա, ամեն օրիա։ Այսինքն նույնիսկ գնում բժիշկին, ասում մի հատ շոկոլադ տանեմ այդ վերջին այցի ժամանակ, ու դենց անընդհատ, մենք չէ, մինչև դադիկի մոտ պիտի գնա, չգիտեմ, հարևանի մոտ պետք է գնա, Վարշավայի մոտ գնա, միշտ այդ շոկոլադը արկա է ամեն օրիա գյանքում Հայաստանում, ու զարմացել էի ես, որով տարբեր երկրներում սենց բան չկա։ Ծաղիկը ամենա ծայրահեղ դեպքում ծաղիկ են վերցնում ու տանում են, եթե պետք լինի, ու բայց այդքան ամեն օր չեն տանում։ Ու լսին, լինելով շատ մեծ սիրահար շոկոլադի ու ունենալով շատ մեծ փորձ փաթեթավորման, ասացինք այս երկուքը միասին կարող ենք շատ լավ համատրել ու նաև բարձրորակ շոկոլադի վրա աշխատենք, որովհետև այդ միջին ու ավելի ներքևը շատ կա։ Եկեք աշխատենք Made in Armenia բարձրորակ շոկոլադ, որը գտարնա առօրյա նվեր։ Ճիշտ է, բոլոր ուղություններում մեզ ասեցին, որ չի աշխատի, բայց մենք այդ չլսեցինք, որով համոզմունքին շատ մեծ էր, որ կաշխատեր,
դրանից հետո անցանք գործի ու մենք շատ փոքր տարածքում ու 3-4 հոգով սկսանք այս բիզնեսը, այսօր 15 տարեկան է դուրս մեն։ Ընտանեկան բիզնես է, հա, ավելի։ Նշանակ, այո, եղբայրս ու ես ընտանեկան բիզնեսի մեջ էինք նաև դրսում, որոշեցինք ես առաջ գալ, 5-5 տարի հետո եկավ, իմ հայրս այս բիզնեսը քիչ-քիչ աջացրեցինք իրար հետ, մեր գիտելիքներով, մեր փորձով, մեր ռիսկերով, իհարկե նաև, ու հասանք այն ինչ որ հասանք հիմա ու պարզ աստծո բոլոր խոսում են մեր բրենդի մասին, ու ինքը դարձավ Արորիա շոկոլատային նվեր։ Իսկ գուրմե դուրմե անունը ինչ է նշանակում, քանի որ շատերը նաև այդ հարցն են տալիս, գուրմե դուրմե։ Գիտեք, գուրմե դուրմեն նաև մեր ցանկի պատմության հետ կապ ունի, որովհետև մենք ֆրանսիական դպրոց ենք գնացել, գուրմեալ ֆրանսիական սիրուն բառը, որը նշանակում է ախորժակ դվող, գուրմե ֆրանսերեն, իսկ հայկական շոկոլատի դարբերակը դուրմն է։ Մենք փոքր ժամանակ որ շատ խիստ էին դունը, որ չպետք է խոսաս հայերենից բացի դան մեջ, քանի որ դրսում ինչ լեզու ասես խոսում։ Որտեղ եք բնակվել։ Բեյրութ եմ ծնվել։ Բեյրութ։ Եվ այնտեղ շատ խիստ էին ծնողքս, որ պետք է դան մեջ միան հայերեն խոսակ, դնից դուրս ինչ լեզու ուզում եք խոսացեք, ու հասնում էր այդ բահը, որ ասում ենք, բա այս բառը ինչ ա նշանակում հայերենով, որով Արորիայի մեջ չկար, շոկոլատին ենք ասել, ասում էին դուր, մենք տան մեջ դուրմ էինք ասում շոկոլատին, իհարկե դնից դուրս չէինք ասում, որը բոլորը չէին հասկանում, բայց ուզեցանք վերցնել այդ հայկական ճիշտ անվանումը շոկոլատին ու բերել դնել մեր բանի մեջ, լոգո բանի բրենդի մեջ, անվանման մեջ, որովհետև ուզում էինք նաև, որ բոլորը իմանան, որ հայ լեզուն, հայկական լեզուն ունի նաև շոկոլատի իր անունը։ Շատ կարևոր էր, որ մեր հաճախորդներ ունենան մի քիչ ինտելեկտ, որ կարողանան այս բեղումը անել ու հասկանալ, որ որտեղից է եկել, ու բոլորը հպարտանում, որ նաև ունենք դուրմ բառը, որը նշանակում է շոկոլադ հայերենով։ Դա էր գուրմե, ախորժակ դվող շոկոլադ։ Դուրմա շոկոլադ։ Շատ լավ, դիրան, տեսեք, շատ կարևոր է, հատկապես նաև ձեզ ճանաչելով, ձեր գործունեությունը ճանաչելով, ձեր գործարար տեսակի մասին մի փոքր ներկայացնեք, որպես գործարար միջավայրում գործունեություն ծավալող անհատ, ինչն է կարևորում, ինչն է ձեզ համար առաջնային, որը որ կիրառում եք եւ ձեր գործունեության մեջ, եւ ձեր թիմում, եւ գործընկերների հետ հարաբերություններ կառուցելուց, այսինքն այն հիմնական կետերը, որ խորհուրդ կտակ նաեւ մեր ռադիոլսողներին, ռադիոդիտողներին, քանի որ շատերը նաեւ երիտասարդներ են, շատերը արդեն գործունեություն ծավալող անհատներ են, ինչ հիմնական կետեր կան, որ այսպես որպես հիմնական ուղերձ կնշեք։ Դեսեք, ես պետք է ասեմ, այնինչ որ դեսա առաջնորվանից, 2005-ից, որ Հայաստան դեղափոխվեցի, Հայաստանում մի հատ վատ բան կար, որ նախկինում բիզնես միջավայր չկար սովետի ժամանակ, ու այդ մշակույթը չի եկել սերունդից սերունդ, ու ոչ մի սերունդ, մինչև այս նոր սերունդը, այդ բիզնեսի ձալքերն ու որոշ կախնիկներն ու ծառայություններ չգիտեն ճիշտ։ Այսինքն ինչ եղել է սովետի ժամանակ, գիտեք ոնց էր, այս վաճառվում, վաճառվում, չի վաճառվում, ինչ ուզում է թող լինի, այդ չկար այդ մշակույթը բիզնեսի։ Ու ես եկա ու եղբորս հետ նկատեցինք, որ ես ինչ մեծ պրոբլեմ կա Հայաստանում, նախ չհավատալ բանի, որակի, որ մենք կարողանանք որակ արդատրենք, այդ հայավարի բառը լսեցինք առաջին անգամ լալով ստեղ, որ բացասական բառ է, որ հայավարի կանենք, այսինքն այդքան լավ չի, ու զգացինք մարդկանց մեջ, որ շատ սենց ամեն ինչի հանդեպ ինչ որ մի բան որ պետք է անենք, որ չստացվի, այս խոսակցությունը մեզ շատ խանգարում էր, ու սկսանք քիչ-քիչ մարդկանց վրա աշխատել, որ չէ, էսել կստացվի, ինչու Բելգիայում կամ Իտալիայում նստածը կամ Ամերիկայում ցեզանից լավ է, ավելի ստեղ ընդհանրակը, ստեղ ծերային աշխատանքը ավելի հմուտ է, ստեղի ավելի արվեստի մոդեցումը շատ ավելի շատ է մարդկանց մոտ, մտավոր կարողությունը շատ ավելի է, այսինքն պետք է հավատակ, որ ամեն ինչ կկարողանանք, հորիդեսություն մգար մարդկանց մեջ, սկսած բարևից, որ ոչինչ չեն պատասխանում, մենք ոչինչ չենք ասում, ինչա նշանակում ոչինչ, մարդ չկա, որ սենց պոզիտիվ մոդեցում ունի ամեն ինչի, ու դա խանգարում է բիզնեսին, իհարկե, եթե դու գնում ես սենց
ոչ դրամատրված ու ոչ թրագան կոկորդին, այդ կորդիտ կեսը լավ չես անի, այդ միանշանակ Եվրոպայում էլ է դենց, Ամերիկայում էլ է դենց, որ մարդիկ պետք է սիրելով գնան իրենց կորդին ու հավատան, որ ամեն ինչ կարելի է։ Այդ մեկի վրա շատ աշխատեցինք ու սկսանք հարաբերությունները, բիզնես հարաբերությունները ավելի մանրամասնել մարդկանց, որ ոնց բիզնեսում հաջողություն կգտնես։ Հա, դրամատրությունը շատ կարևոր է, նաև լավ սպասարկումը, մարդկանց հետ ոնց խոսալ, վերաբերմունքը, որակ ոնց ապահովել առավոտվանից մինչև երեկոյան, ամեն ինչի մեջ պետք է նայես, որ լավակույնը քաղես քո առօրյայից, որը չկար ընդհանրապես։ Բոլոր մեր հանդիպումներում, թե մեր գործընկերների հետ, թե ընդհանուր մարդկանց հետ, ծանոթների հետ, այս թեման միշտ բացում ենք ու փորձում ենք մարդկանց ասել, որ քո ծառայությունը ամենակարևոր բաներից մեկն է, որ պետք է շատ կարևորը անես ժպիտով, ճիշտ ժամանակին հանձնելով։ Բոլոր բիզնեսներում այս պրոբլեմը գա, եթե նկատել եք։ Գիտեն, եթե փող ունեն, ամեն ինչ լուծվում է, փողով չի, որ ամեն ինչ կլուծվի, հարաբերություններով, սպասարկումով ու ճիշտ հանձնելով, խոստում հարկելով, ժամատրության ճիշտ ժամին հասնելով, այդ բոլորը բագասում էին Հայաստանում, հիմա էլ է շատ մարդկանց մոտ բագասում, բայց պետք է իմանա նորերը կոնե, որ այս գործիքները շատ կարևոր են հաջողության համար։ Ազնվությունը նաև, որ ճիշտ սպասարկես, որովհետև այդ մարդը կարող է քեզ հիշի 6 ամիս հետո, նորից պատվիրի, ոչ միայն քո գինն է կարևոր, նաև քո մոդեցումն ու քո մարդ տեսակը, որ թիմացինին համոզես, որ ես քեզ դալիս եմ լավակույն ապրանքը, ու եթե հանգարց սխալվեցի, ես ներողություն եմ խնդրում, քեզ նորը արդատրում ու դալիս եմ։ Այս ամենը շղթա են, որոնք հաջողության քաղնիկներից են, նաև վաղ առավոտյան աշխատիլը, այս բոլոր փոքր բաները, որ մենք ամեն օր խոսում ենք մարդկանց հետ ու փորձում ենք մեր հայրենաթարցությունը բիզնես միջավայրում օգուտ բերի ժողովրդին, այսինքն ոչ միայն աշխատատեղը ստեղծես, գալիս ես մի բան փոխելու Հայաստանում, ու այս գեդերը հատ-հատ խոսում ենք մարդկանց հետ, ու եթե հրավիրվում ենք նաև երիտասարդական կամ դնդեսական այդ կլուբերում, անպայման այս ամեն ինչը խոսում ենք, որ մարդիկ իմանան, որ ոչ միայն փող ունեցողը և լավ ապրանք բերողը դրսից կհաջողվի, նաև կարող ես ստեղծել ու դեղում դու կարող ես նաև քո ապրանքը թելադրել մարդկանց, քո որակը բարձր բահել ու քո սպասարկումը միշտ լավ բահել։ Այս շատ կարևոր բաներ են, որ բացակայում են Հայաստանում, այո։ Նաև Դիրան, ուրցում եմ նշել, որ դուք որոշում եք կայացրել և ձեր գործարանը, արտադրամասը գտնվում է մարզում, այսինքն չեք ձգտել Երևանում որևէ տարածք վերցնել և արտադրական պրոցեսը կազմակերպել, ինչու եք որոշել հենց մարզում, կամ ի սկզբանե որոշել եք, թե հենց այդպես է ստացվել, որ… Չի սկզբանե որոշել ենք, մենք որ թրսում էինք, մենք ինչու եկանք Հայաստան, ասեցինք հերիքը քննադատենք դրսից, որով միջև այսօր էլ մարդիկ քննադատում են, ինչու են երկիրը թողում, ինչու են սենց արել, ինչու այդ որոշումն են կայացրել, ինչու ժողովուրդը սենց համադածում, մենք ասեցինք պիտի գնանք ընդեղ, ինչ-որ մի բան փոխելու։ Մենք ինքներս փոխելու։ Եվ եթե պրոբլեմը նաև մարզում է, որ աշխատազուրկ մարդիկ շատ ավելի են, ինչ ես մինչև այսօր, ասեցինք մարզից սկսենք։ Ճիշտ է, շատ հեռու մարզ չգնացինք, որովհետև նաև Երևանի մոտիկ լինելը շատ կարևոր է, բայց գնացինք ամենաառաջին քաղաքներից մեկը Երևանի մոտիկ, Աշտարակ, որի մեջ հիմնեցինք մեր գործարանը ու ընդեղ ենք աշխատադեղեր ստեղծում, ու մինչև այսօր մի օրվա մեջ կարող ես 5-10 հոգի գործի ընդունել, ցավոք սրդի, բայց դեն ցավիճակը, որ մարդիկ թեր գործի պետք ունեն, հույսով ենք ինչքան զարգանա, ինչքան մարդիկ… Նաև Երևանից եք այնտեղ կարողանում զբոսաշրջիկների հոսք ապահովել, քանի որ շատերը գալիս են նաև գործարան, շոկոլադի տուն, և այնտեղ պտտվում են, ծանոթանում են արտադրական պրոցեսին։ Այդ նոր ծրագիրեր է, որը 3 տարի առաջ որոշեցինք, եւ որ գործարանը մեծացրեցինք, որոշեցինք ընդունել նաեւ հյուրեր, որը նաեւ շատ կարեւոր է, նաեւ թե մեր բրենդի, թե տուրիստական միջավայրին, որոնք բերում են Արագածոտնի մարզ, եկեղեցիներ են այցելում, բայց ոչ մի բան չեն այցելում, որը կառուցվել է հիմա։ Եկեղեցիներ շատ հին ժամանակ, բայց հիմա ինչ ես անում որպես հայ, դա էլ է կարևոր։ Գալիս են զբոսաշրջիկները, հիանում են շոկոլադի դեսքից, համից, ընդհանուր մաքուր միջավայրից,
ու նաև ծանոթացնում ես տուն քեզ ու իրենք էլ բատնում ես շոկոլատի միջազգային պատմությունը ու շատ լավ ժամանակ են անցկացնում թե տուրիստները, թե էլ դպրոցական և համալսարանական աշակերտները։ Դիրան, եկել եք Հայաստան, Հայաստանում հիմնել եք շոկոլատի արտադրություն, նաև հիմա արտահանում եք, գիտեմ, որ ընկերությունը արտադրանքը ներկայացնում է նաև ամերիկյան շուկայում, միջազգային շուկա դուրս գալու կարևորության մասին նաև կնշեք, քանի որ շատ դեպքերում մենք միշտ մտածում ենք, որ արտադրությունը պետք է ավելի մեծ լինի, շատ ծավալ ունենանք, որ նոր մտածենք միջազգային շուկա դուրս գալու մասին, մենք մեր հաղորդումների ժամանակ էլ շատ նշում ենք, որ եթե ցանկացած գործունեություն մտածում ենք ծավալել, պետք է անպայման միջազգային շուկա դուրս գալու մասին մտածենք։ Այս մասով ո՞նց եք որոշում կայացրել, ո՞նց եք մտածել, որ թեպետ արտադրությունը փոքր է, ընտանեկան բիզնես է, բայց ամեն դեպքում պետք է նաև միջազգային շուկա դուրս գաք։ Գիտեք, ամերիկան յուրահատուկ դեղ ունի, ինչի, որովհետև որ զբոսաշրջիկ են ասում, նաև զբոսաշրջիկների մեջ շատ սփյուռքահայեր կան, որոնք ամերիկայից գալիս են Հայաստան, այցելում են մեր գործարանը, գնումներ են կատարում մեր խանութներից կամ նաև օտագայանից։ Ու նաև ընդդեղից գալիս են միշտ արձականքներ, որ ինչպես կարող ենք Ամերիկա ունենալ ծեր շոկոլատները։ Բայց դրված լալով մենք չենք կարող ստեղից ուղարգենք, որով գահալվի և շատ դժվար պրոցես այդ ուղարգելը։ Դա մեզ հուշեց, որ Ամերիկայում, որով ամենաշատը Ամերիկայից էր գալիս այդ պահանջկը, Ամերիկայում գալիս իրենք են գտել ձեզ, իրենք ստեղ գալով, այցելելով ու դելով մեր շոկոլատը, ուզում էին միշտ, որ Ամերիկայում ունենան այդ շոկոլատներից։ Մենք էլ փորձեցինք գործընկերներ գտնել այնտեղ, ոչ մենք գնանք, ու գտանք շատ լավ գործընկերներ, որոնք օնլայն շոփ բացեցին, որով 2 տարի առաջ մոլերը փակեին Ամերիկայում, օնլայն ամերիկյան շուկայում ունենք armenianchocolates.com գայքը, որը ունի միան գուրմե դուրմե, ունդեղից դրանք, որ ուզում էին, այլևս ընդեղից բադվիրում են, մի օր ընթացքում առաքումը լինում է, ու նաև խանութներ կան տարբեր քաղաքներում Ամերիկայի, որոնք նաև ունեն մի հատ փոքր անգույն գուրմե դուրմեից, և այդտեղից վաճառում են, ընդեղից էլ վաճառում են, մոտ 8-9 խանութ կա, որ իրենք էլ ուզեցին դենց, նաև օնլայն, ու զարգանում է, ասես շուտով մի դարի է լինելու այդ ծրագրին, ու Ամերիկան բավականին հետաքրքիր շուկա է։ Շատ լավ, եւ վերջին հարցը, Դիրան, ինչ ուղերձ կամ խորհուրդ կտաք գործարար միջավայրում, հա, գտնվող կամ նոր մուտք գործող երիտասարդներին կամ արդեն գործունեություն ծավալող գործարարներին, որով որ դուք որպես գործարար առաջնորդվում եք եւ ձեզ համար այդ սկզբունքները շատ կարեւոր են։ Տեսեք, նախ մինչեւ համալսարան գնալն ու դիպլոմը առնելն ու որոշել ես ամեն ինչը, նայեցեք հիմա շուտով ամառը, 11-12 տարեկան, 13 տարեկան երեխեք, 14 տարեկան, ամառները անպայման, անկախ իրենց ֆինանսական վիճակից, թող փորձեն ինչ-որ քորձի մեջ մտնեն, հասկանան ոնց են աշխատում, հասկանան ձարքեր, փորձառությունը դեղից է սկսում, շատ փոքր դարիքից գնան, շփումը մարդկանց հետ ոնց է, սպասարկումը ոնց է, դարբեր գործեր, որ իրենք սիրում են, թող գնան թեկուս անվճար աշխատեն, ընդեղից սկսեն իրենց առաջին փորձերը շուգայում։ Դեսեք, մենք այդ հնարավորություն ունենք, որ հայրիկս գործարան ուներ, մենք փոքր ժամանակ այդ դարիքին ամառները գնում էինք գործարան, հավասար բոլոր աշխատողների հետ նստում աշխատում էինք, առանց վարձադրվելու, իհարկե հայրիկս ուրախանում էր այդ պահով, բայց նաև սովորում էինք ոնց է ինքը խոսում հաճախորդների հետ, ոնց ենք մենք աշխատողների հետ խոսում, ոնց է թիմը աշխատում, այդ բոլորը փոքր դարիքից պետք է սովորեն, որ հասնում են վերջը այդ դիպլոմից հետո, արդեն շատ ավելի հեշտ է լինում, եթե ամեն ամառ նվազագույնը մի ամիս աշխատի մարդ, այդ դրանով եմ խորհուրդ տալիս նախ մարդկանց, ու երբ որ հասնեն այդ փուլում, սկսեն Հայաստանում արքա այդ մտածելակերպից դուրս գան, ինչի համար եմ ասում, որովհետև շատ մարդ կա, որ շատ հանքիստ ձևով է մտնում բիզնեսի մեջ, պետք է առօրյա առավոտվանից մինչև երեկոյան լավ քամես քո օրը, ես Հայաստանում այդ պրոբլեմն եմ տեսնում, որ միշտ մարդիկ օրվա մեջ մի քանի բան անելով բավարարվում են, պետք է օրդ, եթե կարաս 10 բան անես, չի հետացքես վաղվան, այդ
առօրյա տեսնում եմ այս խնդրը մարդկանց մեջ, մաքսիմում քամես կորը, մաքսիմում առավոտը սկսես, որովհետև ուղեղը ավելի լավ է աշխատում առավոտը, ինչ բիզնես անում ես, այդ դրա մեջ պետք է նաև դու զգաս, որ առավոտվա ժամերին դու ավելի արդյունավետ ես, քան ավելի ուշ։ Նաև թիմ հավաքելու փուլում պետք է նաև իմանաս, որ դու քո նման մարդիկ պետք է հավաքես, ու նաև քեզ նման մտածող։ Այսինքն, եթե թիմ ես հավաքում ու դեսնում ես մեկը կա անհավես է գալիս, պետք է դուրս հանես թիմից։ Եթե դեսնում ես, որ մարդիկ չեն հավատում, որ կարելի է լավ բան անել, էլի պետք է դուրս հանես թիմից։ Եթե դեսնում ես, մարդիկ նախանձ են կամ սենց հորեդես են ամեն ինչ, էլի պետք է դուրս հանես թիմից։ Նույն գաղափարը գրող պետք է լինի։ Իհարկե, ու նաև լինի ընտանիքի նման, ոչ գոռալ, ոչ ճղայնանալ, ոչ իրար հետ գրվել, այդ ամեն ինչը պետք է լինի թիմի մեջ առօրյա, ու եթե զգաս, որ թիմը արդեն ժամը 6-ը եղել ու ինքը չի զգացել, չի ուզում դուն գնա, այդ արդեն ճիշտ թիմն է։ Ու եթե մի օր հանգարձացեցիր, որ արցագուրթային օրում եկեք ու իրենք ուրախությամբ եկան, ուրեմն սա ճիշտ թիմն է։ Սիրով են անում են աշխատանքը, որը զբաղվում են։ Շատ կարևոր է, եթե դեսնես, որ մի հոգին չի անում այդ, պետք է ասես, որ ավելովա ուրիշ թիմ գնացեք, մենք մեր թիմով պետք է լավ մթնոլորտ ապահովենք։ Այդ մթնոլորտ ապահովելը 50% հաջողություն է գործի։ Ու նաև շատ խորհուրդներ կա, որ կարելի է նաև ամենօրյա դալ, բայց սպասարկումը վերնակիրն է ամեն բիզնեսի, որովհետև ինչ որ էլ բացում ես, չգիտեմ, նույնիսկ թղադուն եթե բացում ես, եթե լավ սպասարկում չունես, սեր ու հոգի չես դնում, իհարկե մարդիկ գնում են գողքինին, ճիշտ է, կրեատիվիտի չի կա այնտեղ, բայց նաև ժպիտը կա վաճառողին, ոնց եթե մի բան սխալ եղա, ոնց ինքը այդ հարցը լուծում ա, ոչ թե քեզ բացասական պատասխաններ տալով, այդ թրական պատասխան ի վերջո քո քովազդն ա, կարիք չկա քովազդներ տնես ճանապարհներին, քո քովազդը քո այդ խոսալու ձևն ա, քո սպասարկումն ա հաճախորդին, այդ մենք սովորացրել ենք մեր թիմին, ու մենք այդքան կարիք չունենք մեծ քովազդների, որը մարդիկ գիտեն, որ իսկապես այնտեղ գնում ես ու ամենա ճիշտ ձևով քեզ սպասարկում են։ Դա դեր ենք հասել 15 տարվա մեջ, հուսով ենք վարագիչ լինի նաև ուրիշ ընկերություններին, որով դեղ մտնում ես ու զգում ես, որ իսկապես չկա սպասարկում։ Շատ լավ, շնորհակալություն շատ, Իրան։ Իրականում մեր զրույցի ամենասկզբում էլ նշեցի, շատ-շատ ոգևորիչ է, որ ոչ միայն հայրենադարձել եք, այստեղ գործարարությամբ եք զբաղվում, գործունեությունը ծավալում եք մարզում, դրանից նաև արտահանմամբ եք զբաղվում, որը որ վարակիչ օրինակ է նաև բոլոր այն երիտասարդների համար, ովքեր որ պլանավորում են կամ մտքեր ունեն մտնել գործարար ոլորտ, ու վստահենք, որ նաև եթե հաղորդումը դիտեն ու նաև ձեզ հետ էլ փորձեն կապ հաստատել խորհուրդների, կարծիքների փոխանակման մասով, բացեք եւ վստահ ձեր մտքերով, ձեր գաղափարներով կկիսվեք, ձեր գործերին մեծ հաջողություն, քանի որ ինչպես ամեն հաղորդման ժամանակ եմ նշում, մեր յուրաքանչյուր գործարարի, յուրաքանչյուր ընկերության հաջողությունը բոլորիս հաջողությունն է, որովհետեւ դրանով կայանում է նաեւ Հայաստանում ընդհանուր գործարար միջավայրը։ Ես շնորհակալ եմ հրավերի համար ու միշտ պատրաստ եմ կիսվելու բոլոր այդ լավ մտքերը, որ կարող են Հայաստանում լավ միջավայր ստեղծեն թե բիզնեսում, թե ընդհանուր կյանքը ավելի բարելավելու։ Շնորհակալություն, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, հիշեցնում եմ ձեզ, որ եթերում բիզնեսի անատոմիա հաղորդաշարներ եւ յուրաքանչյուր ամսվա առաջին շաբաթվա մեջ անդրադարձ ենք կատարում հայոց աշխարհի գործարարներին, փորձագետներին։ Այսօրվա մեր զրույցը Գուրմե Դուրմե հայկական արտադրության շոկոլադների համահիմնադիր Իրան Բաղդադյանի հետ է։ Շնորհակալություն, նաեւ ինչպես միշտ նշում ենք, հաղորդումը դիտելուց հետո լրատվական ռադիո YouTube-յան ալիքի հաղորդման մեկնաբանության մեջ կարող եք նշել այն կարևոր օգուտները, մտքերը, որը որ ստացաք հաղորդումից, եւ ինչպես պայմանավորվում ենք ամեն հաղորդման ժամանակ, մեր գործարարները, հաղորդման հյուրը կընտրի մեկ մեկնաբանություն եւ բիզնես գիրք ենք նվիրում, որը որ նաեւ լրացուցիչ, գիտելիք, մոտիվացիա կփոխանցի մեր ռադիո լսողներին եւ ռադիո դիտողներին։ Շնորհակալություն։